Տեսեք, ուրեմն անցյալ տարվա աշնանը, դուք գիտեք, Մայր Հայաստանը ստորագրահավաք էր հավաքել, ավելի 17000 քաղաքացու ստորագրություններ հավաքել, որպեսզի այս տրանսպորտի թանկացման խնդիրը, արգելակող խնդիրը քննարկվեր քաղաքապետարանում։ Այսինքն Մայր Հայաստանը ուներ իր այլընտրանքային առաջարկը, որով առաջարկում էր, որ այդ առաջարկը քննարկվեր քաղաքապետարանում եւ քննարկման արդյունքում Մայր Հայաստանը հույս ուներ, որ այդ քննարկումը հրապարակային բաց լիներ, մարդիկ էլ տեսնեին եւ այդ բաց քննարկման ժամանակ իշխանությունը վիճեր, ասել, որ ես համաձայն չեմ ձեր առաջարկի հետ։ Այդ վիճելու արդյունքում մարդիկ տեսնեն եւ իրենց կարծիքը հայտնեն եւ վերջնական որոշում կայացվեր։ Բայց ինչ կատարվեց։ Իշխանությունը փաստացի ոչ մի փաստարկ չուներ, վախեցավ այդ բանավեճից, ինքը փախավ պարզապես, որպես այդ բանավեճը չլինի։ Ինչի մասին է խոսքը։ Իշխանությունը առաջարկել է մարդկանց տրանսպորտի թանկացումը 150 դրամ է սարքել մի ուղևորության համար եւ փաթեթներ առաջարկում, որը մենք բոլորս գիտենք։ Մենք ասում ենք, որ այդ փաթեթները, այդ 150 դրամը դա խաբեություն է, դա թանկ գին է։ Ինքնարժեքը 60-ից 65 դրամ է, ամենաշատը։ Մենք հաշվել ենք, այդ հաշվարկը ներկայացրել ենք մեր ժողովրդին։ Անդորում հաշվել ենք իրենց իսկ թվերի հիման վրա։ Իրենց թվերը մենք վերցրել ենք, իրենց թվերով հաշվել ենք եւ իրենք փոխանակ, եթե իրանք համոզված են իրենց ճշմարտության մեջ, կարող են գալ բանավեճային, քարուքանդ անեին մեր հաշվարկները, ասեն, որ դուք սխալ եք հաշվարկել, բայց իրենք վախեցան, փախան այդ բանավեճից։ Ինչ ենք մենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք բարիզ բուն իմաստով, գրեթե չի տարբերում այն փաթեթը, այն գնային համակարգը, որը կա Թբիլիսի քաղաքում։ Այսինքն մենք պոպուլիզմ չենք առաջարկում, մենք պոպուլիստական բաներ չենք առաջարկում, մենք առաջարկում ենք իրական առաջարկ, ինչ որ Թբիլիսի քաղաքում գործում է։ Թբիլիսի քաղաքի գները մենք վերցրել ենք մոտավորապես տեղայնացել ենք Երևանում, նույն առաջարկել ենք, ընդ որում այնտեղ ինքնարժեքը տոմսի ավելի թանկ է, քան մեր մոտ։ Մի շարք պատճառներով Թբիլիսիում իր մակերեսը Թբիլիսի 3 անգամ, 3 անգամ ավելի մեծ է, քան Երևանի մակերեսը։ Երևանի օբյեկտիվ պատճառներով այնտեղ ավտոբուսների տրանսպորտի վառելիքի, այսպես էս քանակը ավելի շատ է ծախսվում, քան Երևանում, որտեղ եթե 3 անգամ մեծ է տրանսպորտ մակերեսը, 3 անգամ ավելի, մոտավորապես 3 անգամի կարգի կարող է ավելի մեծ երկարությամբ տրանսպորտը աշխատի։ Եւ հաշվառնելով այդ հանգամանքը, մենք նույնիսկ այդ պարագայում իրենք ունեն այնպիսի գնային համակարգ, որը որ կարող է աշխատացնել, այսինքն նրանք աշխատում են, գործում են։ Այդ նույն համակարգը, որտեղ մենք 60-65 դրամի ինքնարժեքով, մենք ասում ենք 100 դրամը, նույնիսկ մենք շահույթով կանենք այդ մեր տրանսպորտը աշխատացնենք։ Մենք առաջարկում ենք ամենաշատը 100 դրամ, եթե փաթեթներ սարքենք, այսինքն փաթեթները այսպես էս աբոնեմենտներ, հա, ասենք 1 ամսվա համար, 1 շաբաթվա համար, 6 ամսվա համար, 1 տարվա համար, նույն գները ինչպես որ Թբիլիսին առաջարկում։ Թբիլիսիում դա մոտավորապես $100 37500 դրամ է, մեր մոտ 35000 դրամ է մի տարվա համար։ Անդերում անսպար, հա, այսինքն ցանկացած քանակի կարող ես բանանես։ Այդ առաջարկը ամենաթանկը, իրենց մոտ 70 դրամ է, 50 թեթրի է, մեր մոտ 100 դրամ է։ Այսինքն մենք մի քիչ ավելի թանկ ենք, քան իրենց մոտ, բայց մնացած բոլոր փաթեթները նույնն է։ Մենք այդ նույն բանը առաջարկում ենք, ասում ենք, որպեսզի մենք տրանսպորտային համակարգը անկանխիկ քարտային համակարգով, ոչ թե թղթեր տան, թղթեր բաժանեն, մարդիկ թղթերի մեջ չգիտեմ խեղդեմ են, այլ հատուկ քարտեր, ինչ որ Թբիլիսիում է։ Իրենց մոտ մետրոմանի քարտեր կան, այդ մետրոմանի քարտերը մենք էլ կարանք մեր քարտային համակարգը տրանսպորտի համար ամբողջ ժողովրդին բաժանենք, այդ քարտերով մարդը կարող է պատահել լիցքավորել մի օրվա համար, 1.5 ժամվա համար, մի շաբաթվա համար, ամենաթանկը, եթե ինքը ոչ մի բան ինքը ուզում է ռազովի բանել, ինքը դնում է բանի վրա 100 դրամ պետք է նստի։ Սա է խնդիրը։ Այս մարդիկ ինչ են ուզում թանկ համակարգ սարքել, որպեսզի իրենք այդ թանկ համակարգում իրենց վայելքները կարողանան անել։ Տեսեք, անցյալ տարվա այդ կապված բանը կարմիր գծերի թանկացրեցին 13 անգամ կենտրոնում, Արաբկիրում 2 անգամ թանկացրեցին, դրեցին, որ մենք բյուջե ենք լցնում բան եւ պարզվեց, որ այդ բյուջեի մոտավորապես 2 միլիարդ դրամ քաղաքապետարանը հավաքեց այդ թանկացումներից, ուղիղ 1 միլիարդը իրար մեջ բաժանեցին աշխատավարձներ, պարգևաճարներ, այս մարդիկ ուրիշ բան չգիտեն, այս մարդիկ եկել են իշխանության միայն մի նպատակով, փող աշխատելով,
Սա է խնդիրը։ Իրենք նախկին իշխանության դեմ պայքարում էին, նախկին իշխանության բոլոր վատ բարքերի մասին խոսում էին եւ արդարացի էին խոսում, որովհետեւ վատ բարքերը շատ վատն էին, բայց դա շահարկում էին, սպեկուլյացիա էին անում, որ գային իշխանության այդ նույն վատ բարքերը, որ նախկինում կար, պահպանեին եւ մի բան էլ շահարկեն եւ ինչ որ ընդ որում դա բացահայտ են շահարկում, եթե նախկինը փորձում էր թաքնված անել այդ ամեն ինչը, մի քիչ պահկևոցի էր խաղում ժողովուրդը, սրանք բացահայտ են անում, լկտիաբար են անում, այս մարդիկ արդեն չեն էլ թաքցնում, որ իրենց համար $20,000 տոմս առնելը դա պատահական մենք իմացանք, որ դա էր, բայց իրենց համար դա $20,000 տոմս առնելը բնական վիճակ է, այս մարդկանց լկտի կյանքը բնական վիճակ է, դրա համար իրենց համար ամեն ինչ պետք է թանկ լինի, տրանսպորտը պետք է թանկ լինի, հարկերը պետք է բարձրացնեն, բիզնեսի հարկերը պետք է բարձրացնեն, բիզնեսի հանդեպ պետք է վախի մտնոլորտ պահեն, այսինքն այն հարկային տերորի խնդիրը, որ նախկինում կար, սրանք իբր թե ասել էին, որ մենք ուզում ենք վերացնել, վերականգնվելու է, ոչ մի տարբերություն չկա։ Ես նույնպես եմ կրկնում, այս մարդիկ նախկինից այլևս ոչինչով չեն տարբերվում վատ բարքերի իմաստով։ Պարզապես քանակն են ավելի մեծացրել, լկտության աստիճանը, նագլության աստիճանը եւ իրենց փողերը ոչ թե դղյակների մեջ են պահում, այլ կրեդիտ քարտերի մեջ պահում են արտասահմանյան բանկերում ֆինանսական, որպեսզի չերևա ժողովրդի համար։ Սա է ամբողջ խնդիրը, ոչ մի ուրիշ տարբերություն չկա։ Եվ իրենց երեկվա փախուստը քաղաքապետանից վկայում է այն բանի մասին, որ մենք Անդրանիկ Թևանյանը փաստորեն եկել էր որպեսզի ներկայացներ այդ ծրագիրը, որտեղ ինքն էր այդ բանարը նախաձեռնել այդ ստորագրահավաքը 17,000 քաղաքացիների կողմից։ Իրենք փախան այդ բանավեճից։ Փախուստը նշանակում է, որ իրենք այլևս արգումենտ չունեն, իրենց իսկ հիմա վաղը մյուսօր ասեն, թե մենք չգիտեմ ինչ բան սպեկուլյացիա բան, դրանք արդեն զրո բաներ են։ Ես հիմա այսօր էլ եմ ասում, եթե իրենք պատրաստ են բանավեճի, Մայր Հայաստանը, Անդրանիկ Թևանյանը, Մայր Հայաստանի ցանկացած անդամ պատրաստ է իրենց հետ բանավիճել ցանկացած հարթակում, այդ թվում նաև հանրայինում, չգիտեմ, այլ հարթակներում այդ գների հետ կապված, որտեղ մենք գիտենք, որ մենք ճիշտ ենք, իրենք գիտեն, որ իրենք սխալ են, սուտ են խոսում եւ իրանք վախենում են այդ բանավեճից։ Այս սա է խնդիրը։